տանը հարձակման մետրոյում այդ կնոջ վրա, մարդիկ չեն նկատել։ Ամենակարևոր բանը չեն նկատել։ Գիտեք ո՞րն է։ Այդ հարձակման ժամանակ 2 մետրի վրա նստած էր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը։ Այ խելացի, այ խելացի։ Այդ քո աչքի առաջ մոր մանկան ինստիտուտը ոչ թե քանդում են, մոր եւ մանկան ինստիտուտը ոչ թե աղավաղում են, այլ հստակ հարձակում է տեղ ունենում մոր եւ մանկան ինստիտուտը վրա։ Դուք որտեղի հայ տղամարդն եք։ Այդ դուք որտեղի հայն եք, որ ավանդույթ կրողն եք։ Թե ձերը մենակ էս է, էս, էս։ Բռնես մանա գալի, դու աննորմալ չեք։ Երաժշտություն, Այդ երաժշտություն այսօր առավոտյան ինչ որ հոնքերով զանազան ինչ որ խաղեր էր տալի, ես մի չէր լսեք, այդ աթոռը, ես պետական համակարգում աշխատել եմ, երբեք այդ աթոռներին ձուլվելու ոչ ցանկություն ա եղել, ոչ էլ։ Այդ աթոռին որ ձուլվել եք, այդ ձուլվել եք, ձեզ ձեր համար չպետք է նշանակի, որ դուք վերաբերվեք այն մեր գրողներից մեկը մի հետաքրքիր մանրապատումներ։ Մի պետական հիմնարկում մեկը երկարատև ծառայությունից հետո մահանում է, ժողովուրդը գալիս են, ասում են, զանգ հարազատներին, թող գան տանեն այս մարդուն շտապ օգնություն։ Գալիս են, տանում են, սերտաչել են այդ իր աթոռի հետ։ Չեն կարող աթոռից պոկեն։ Սանտեխնիկ են բերում, էլեկտրիկ, մեխանիկ են բերում, չեն տանում, ասում են, ինչ անեք, հո չեն կտրտելու աթոռը, վերջ այդ աթոռը բանով տանում են, որ թաղեն։